ես մի փոքր հավելում անեմ իմ ուրեմն գործընկերոջ մտքերին, ինչ է 100% ես համաձայնեմ։ Տեսեք, իսկապես 3-4 անգամ սեպտեմբերի 27-ից հետո հնարավորություն է եղել պատերազմը կանգնեցնել։ Սրա մասին շատ է ասվել։ Սեպտեմբերի 29-ին, երբ ռուսական պատվիրակությունը դումայի պատրաստել 2 ժամվա ընթացքում գար, դա դումայի որոշումն էր, նկատակ չի, որ պետքագային եւ բանակցային։ Օնիկ Գասպարյանի գլխավոր շտաբի պետի 4 օր հետո արված հայտարարությունը եւ իհարկե սեպտեմբերի հոկտեմբերի 19-ին Վլադիմիր Պուտինի ասվածը, ինչ որ ինքը հնչեցրել է։ Ինչ էր ասում։ Մենք մոռանում ենք մի բան, ասում էր Շուշի մնում էր հայկական վերահսկողության տակ, ուղղակի փախստականները պետքա վերադառնային այդտեղ։ Իսկ չկան ուրիշտեղ, որ հայկական փախստականներ կարող էին վերադառնալ։ Իհարկե կար, այսինքն մի հատ թող մնա հայկական վերահսկողության տակ, հետո այդ գործընթացը կորոշեն, ով ա գալի, ով չի գալի, ոնց ա գալի, բայց փաստացի մենք եթե հնարավորություն ունենք, որ Շուշի մնար հայկական, հայկական վերահսկողության տակ, հետո արդեն գործընթաց կսկսվեր, կգային, չէին գալ, ով կգար, ոնց կգար, այդ դեպքում հարց կդրվեր, թե այդ դեպքում հայկական փախստականները ուր պետք է գնային, հա՞։ Սա մեկ, եւ երկրորդ, երեք, որ մենք հարցադրումը արեցինք կառավարության ղեկավարին։ Բայց որ ամսի 9-ին նոյեմբերի մենք կնքում ենք հայտարարություն, որտեղ հստակ ասված է, որ կանգնում են այնտեղ, որտեղ որ կանգնել են զորքերի երկկողմանի։ Այդ ոնց եղավ, որ տարածքների կեսից ավելին Քարվաճառը, Լաչինը եւ մյուս տարածքները մենք առանց պատերազմի տալիս ենք։ Կամ մենք եղանք Սյունիքի, ուրեմն, այո, քաղաքներում, ուրեմն Գորիսից 26 կիլոմետր դիրքերը առաջ էին։ Առանց որևէ բանի բանավոր հետ են քաշում, Ղապանից 9 կիլոմետր հետ են քաշում, Մեղրիից քանի կիլոմետր հետ։ Այսինքն այդ ո՞վ է այդ իրավունքը տվել, որ բանավոր հրամանով մենք հետ գանք եւ մեր ամիջական, ուրեմն Խորհրդային Հայաստանի վարչական սահմաններով տեղաբաշված գծի գիծը դնենք ամիջական վտանգի տակ, ավելին ես հիմա չգիտեմ էլ թե Խորհրդային Հայաստանի վարչական սահմանները մենք քանի տոկոսն ենք որ տվել ենք արդեն Ադրբեջանին։ Այսինքն ես երեք հարց եմ տալի, ասում եմ թե Շուրնուխի այդ Գորիս Կապան ճանապարհի ձախ հատվածում գտնվել է գյուղի, խորհրդային գյուղի Սովետական Հայաստանի տարածքում փոստը, փոստը ո՞ս կարող է Ադրբեջանի տարածքում փոստը գտնվել, չէ՞ որ այդ գյուղսովետը կամ կապի նախարարությունը տեղաբաշխում, սովետական Ադրբեջանում չի տեղաբաշխում։ Եվ էլի բաներ, այնտեղ մենք մանրակրկիտ հետարգրվել ենք այդ տարածքի համար, Խորհրդային Հայաստանը տվել է ուրեմն Մազրի դուս, այսպես կոչված մի ուրիշ տարածք, որը մոտ է, հիմա համ նա է Ադրբեջանն, համ սա է Ադրբեջանը։ Եթե մենք մեր տարածքները ասենց տալով պետքա գնանք, չգիտեմ ինչա, դրա համար ես ասենց Շուշին տալու հաջորդ օրը գրել եմ, որ ուրեմն Շուշին գնաց, Նիկոլը մնաց, տենց չի լինում։